Արա, ես այդտեղ էլ արա։ Այդ Քանի րոպեով ես եկել։ 5 րոպե։ Թերևս այն առանձնահատուկ տեղերից է, որտեղ հայ եզդի բարեկամությունը արդեն ձևավորված եւ հաստատված է, դա Արևը ռեստորանն է, ընկերներ։ Հիմա այսօր մենք գնում ենք Արևը ռեստորան, ման են գալիս ռազվառոտի տեղը, հենա։ Հա, գտանք ռազվառոտի տեղը, շրջադարձի տեղը օրենքով նախատեսված, քանի որ մենք օրինաց վարորդներ ենք, օրենքով շարժվել ենք ու շարժվելու ենք։ Ահա, այստեղից պետք է այսպես անել հավեսով ու գնալ առաջ, ընկերներ, դեպի Արևը ռեստորան, որտեղ ունենք հրաշալի անակնկալ անելու սիրված պապիկին։ Բանն այն է, որ բոլոր թոռնիկները հիմա պապիկի կողքին են, բացի մեկից։ Հետևաբար պետք է հիմա անուններ ասեմ, բայց անունները միայն կարող եմ ասել կարդալով, որովհետև ես գրանցել եմ, ընկերներ։ Ասեմ ձեզ, պապիկը, մեր շատ սիրված պապիկը, դա ինչի չի բացում, ախպեր։ Դրոշներ չես կարող նկարես, բարի օր ախպեր ես։ Անուշ ախպեր, դու կարա պապիկի ծնունդ ես եկել։ Պապիկի, Նորայր պապիկի ծնունդն ա, ստեղա թե այն մեկը։ Մեծն ա, լիքը մարդ ա հավաքվել։ Ուժեղ ա։ Ահա մենք արդեն հայտնաբերեցինք Նորայր պապիկի ծնունդը որտեղ են անում, դրա համար էլ գնում ենք դեպի նրա ծննդի սրահը, այո։ Բայց ինչի չեմ կարող բացեմ, որ կարդալ լինի ախպերս։ Ահա, Նորայր պապիկի ծնունդն է։ Հովսեփը, նրա թոռնիկը Գերմանիայից որոշել է նրան անակնկալ անի, ուրախացնի, Վարդան չէ, ես պտտվելու եմ կամ հենց դիմացը կանգնեմ, որովհետև չեմ ալարում հետ ընթացք քշել, այո։ Նորայր պապիկի անակնկալը պետք է գեղեցիկ կազմակերպենք։ Հիմա ես կխոսեմ անակնկալը կազմակերպողի հետ, ով ասել է, խնդրում եմ, ընես կանեք, հանկարծ իմ ձայնը չձայնագրվի, այնպես որ Վարդան դրոշները նկարի եւ էլ պետք չի նկարես։ Նորիկի ծնունդ։ Նորայր, էլի։ Հա, Նորայր։ հա, Նա նոր այր է։ Հա, նոր այր։ Նոր տղամարդ, թափ թազա։ Արա, ես այդտեղ էլ արա։ Այդտեղ են եկել, բայ Այ, այդ փոքր է, Այդ դուր եմ շուտ բանից չես հետևում ինձ։ Մեռնեմ քո սրտին։ Բա քո անունն ի՞նչ ա։ Իմ անունը Մերուժ ա։ Մերուժան։ Ֆրունզ։ Ֆրունզ, օ, իս ինչ ուժ։ Կասեն ասա չի։ Եթե ասեն, ասեմ, ախպեր, բերել ես այս տե դիր, հեսա, եթում ենք։ Ահա։ Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Արև ռեստորանի այս դեմ դիմաց։ Այստեղ հիանալի եղանակ է։ Այնա տեսար, տեսար ախպեր։ Հազար բարին ախպերս։ Նկարողին ես նայում ախպեր, դու նկարողին ես նայում։ Նկարողին ես նայում։ Կյանքի տարա ցավը տանեմ, արա։ Վարդան կրակը չեմ վերցրել։ Վարդան։ Ասում ես հետո վայ կենդից, ռազմետ կան։ Չէ, ես Պորշկայնը տեսա, Հա։ Վարդան արա, ասում Հեսա, այս երաժշտությունը ավարտվի, ոնց որ խաղ։ Պապան ա եկել, պապան։ Օզոն չի ճանաչեմ։ Չէ, Օզոնով ալ ցույց տու Օզոնին։ Ստե ա Օզոն։ Լենուղի գյուղը։ Լենուղ։ Ես ճանաչում եմ Օզոյին։ Ես էլ գրեմ կտենաս։ Հələ դիր տենամ, հələ давай, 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 դիր, դիր, դիր տենամ։ Ստե Wi-Fi չի։ Վայ, էս ինչ սիրուն կուկու ա, քո անունն ի՞նչ ա։ Ստեփան Մարգարյան, չէ՞։ Հե? Ստե Wi-Fi չի։ Մոնիկա։ Շատ սիրուն ես, Մոնիկա։ Ախպեր, ես ուր եթում եմ, քեզ տենում եմ։ Էլի նույն մայքեն, հա։ Նույնն ա։ Եթե պետք է մեռնենք, թող մեռնենք մեր հողի վրա։ Հարգանքներս։ Ոնց ես։ Լավ եմ, դուք ոնց եք։ Ես եմ, Հոբելյարը հո դուրս չի գալու։ Այդի փողն ա։ Փոխանցենք, հա։ Լսի։ Հովսեփի կողմից։ Ում կողմը։ Հովսեփի կողմից, հա, դե ես հենց Հովսեփի կողմ։ Հա։ Սեյրանի Վարդան։ ծնունդ է։ Սեյրան։ Չեք հիշում։ Արա չէ, ախպերս, հələ որ ցույց տաս ճարիր էդի։ Մի հատ կմտնենք ձեր հեռախոսով։ Ախի մեր ասով այնքան դանդաղ ա մտնելու։ Հա, ոչինչ։ Հələ ուր պետք է եթանք որ գտնենք։ YouTube եթանք կգտնենք այդ վերջի վիդեոներից, հա։ Ջան։ 12-ին կանչել են Պարադիս։ Չէ։ Տվեք։ Ամսի 12-ին։ Կարող ա, չգիտեմ։ Ինչը, ինչ ար։ Հա, ախպեր, զանգել եմ, բան, բանակի քեֆ, բայց էդի կնունք, հա։ Ախպեր ինձ կանչել են, բայց չեմ հիշում 12-ին էր թե երբ էր։ Մրազ ես տուն, կռված մարդ էր Մրազը։ Մրազը չէ, Օզոն, հա, ես։ Օզոն, հա, իմացա ախպեր։ Ֆիդային։ Ֆիդային Օզոն։ Էսյանը ամենավերջի Հա, ձախը մերն արա դու շատ լավ տղա ես, ախպերս, արի, արի եթանք։ Արի եթանք տենանք, ստե չէ նոր այդ մեծ ախպերս, տարածքում չէ, չտեն, այ ներսն է։ Հա, հա, ախպերս։ Հեսա թամադան, բարև ձեզ, ոնց եք, լավ, դուք ոնց եք։ Դուք եք այս հանդեսը վարում, հանդեսը շատ լավ է։ Բաբաջան, փաստորեն մենք ընդհանուր ընկերներ ունենք։ Ո՞վ է, ով։ Արտաշատից Գարոն, ճանաչում ես։ Գարո։ Գարո։ Մենք էլ վերջում մի հատ գոռնիկներ։ Հա։ Ո՞վ է կնքը այսօր։ Մեր երեխեք, հա։ Անունները։ Ո՞վ ես։ Ես ով է։ Սա անակնկալ արող եմ, ախպեր, չես ճանաչում ինձ։ Հա։ Ախպեր, էդ չէ լավ, էսա ելավ գնացիմ, ախպեր։ Իմ երեխեք են, ախպեր, մեկ էլ ախպորս։ Հա, անունները։ Հինգ հոգի են, կհիշես։ Ո՞վ կհիշեմ։ Չեմ կարող։ Համը։ Ասեք ես երկի Ստեփան։ Այսինքն ձեր պապիկի ծնունդն է։ Հա։ Սրանց հետո դու ես, հետո պարուհին։ Հա։ Ես չեմ կարող պարուհի։ Հետո Լորիկ։ Էսի պաչել են էլ, եկան սենց պաչի, հա, ուզեմ։ Սենց, հա։ Բայց էսի բան չի, չէ՞։ Սիրտա, հոպա։ Քանի րոպեով ես եկել։ 5 րոպե։ Լավ ա։ Հա, վсё։ Բարեկամներ, այսօր ոչ միայն մեր Նորայր պապիկի 70-ամյակն է, այլ նրա 5 թոռնիկների կնունքը, Սևակի եւ Գոռի։ Գոռի, Սևակի եւ Գոռի երեխաների կնունքն է։ Այո, այս պապիկի ծննդյան օրը։ Այ սեր ու հարգանք եմ ասել։ Արա, այս տորտը ոնց կսպամես տես։ Տորտը որ սենց արի ախպեր, ստե կսպամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ոնց եմ ներկայացնում։ Ասա Մարգարյան Ստեփան։ Մարգարյան Ստեփանն այ, հա։ Ով գիտ։ Այ տղենա, լսի։ Հա։ Քո հետ եմ ուզում գամ։ Արի եթանք իրար հետ, ախպերս, այսպես կգաս։ Հա։ Այսպես գնում ենք։ Ամալիա։ Մտ նկարել եմ պահը։ Ամալիա, Ամալիա։ Ինչ ասեմ, ասեմ գա։ Չէ, ես կգամ։ Արջուկներին ենք ճանապարհում։ Ի ծնունդին գաս։ Հա։ Աջող արջուկ։ Բարև ձեզ։ Արջուկը ինձ ճանաչեց։ Անտարկտիդա իրար հետ ենք աշխատել։ Մի անգամից տեղը բերեց, բարև ախպեր, ո՞նց ես։ Ընկերոջս հետ հիմա մենք գնում ենք անակնկալ անենք։ Հա։ Գամ, հա։ Տեսեք ով է մեզ հյուր եկել։ Տեսնում եք։ Հարգանքներս բոլորիդ, բարով եք հավաքվել, մա գեղեցիկ ծափեր տանք մեր հոբելյարի համար, մեր նորայդ մեծ աղբոր համար։ Մեռնեմ քեզ, ա, բարով ես։ Մեռնեմ քո սրտին, քո անունը։ Քեզ հետ է սկսվում իմ հայրենի հող։ Ինքնին հուշում է, որ թափթազա տղամարդ։ Նոր այր, էլի։ Համաձայն եք, հա։ Դե Դու իմ դրոշն ես բարձր աննկուն։ Ծափեր տվեք, է, ախր ծափեր չեք տալ, ինչ իմանամ համաձայն եք, թե չէ։ Քեզ քաղցրություն եմ բերել։ Դու այս քաղցրությունը պահի, հեսա տես ես ինչ եմ անում։ Ուշադրություն, այս Դժվար է պայքարել առանց այսօր շատ հարգարժան օր է։ Կրկնակի, հնգակի անգամ ավելի արժանապատիվ օր դարձավ, որովհետև քո ծննդյան օրը հոգևոր աշխարհում ծնվեցին քո 5 չքնաղ թոռնիկները։ Ծափեր տակ այդ առիթով։ Ինչքան է սիրում պապիկի։ Հայրիկ, դու իմ թիկունքն ես, իմ անարիք պատը։ Որ պապիկի ծննդյան օրը որոշեցին կնքվել։ Կյանքիդ մեռնեմ։ Ապրես։ Ջան, Ջան, ջան։ ուրա! Դենք մը դրամարություն անենք իրար, ծննդդ շնորհավոր լինի։ Ապրես, մեռնեմ։ Հեռու ես տանում, բեր որ վառեմ։ Դու իմաստուն ես ինչպես հին լեռները, քո Ապրես այս պահի։ Գնաց, ուրախությունը մի հատ, ուրախություն։ Քո սրտում հայրենիք անսահման։ Մարդու ծննդյան օրը մեր մեծ աղբեր Նորայրը ունի հրաշք անակնկալ և ահա եկավ տատիկը նրա կյանքի կեսը։ Դու ինձ սովորեցրիր մարդ մնալ միշտ։ Չկոտրվել ցավից, քո օրինակով եմ քայլում աշխարհում, քո անունով եմ հաղթում ճակատագրին։ Հայրիկ, դու իմ թիկունքն ես, իմ անարիք պատը, իմ Շատ սիրող զույգ է մեր առաջ հիմա կանգնած, հարգանքներս, ուրախացել եք, որ ձեր կյանքի կեսի ծնունդն է, ասեք։ Իհարկե, իհարկե։ Մի կարճ մաղթանք ասեք, թող հուզվի, աչքերը լցվեն։ Ինչ ասեմ։ Կարճ մաղթանք։ Անուշ։ Սեր խոստովանում։ Մենք, հա, սիրում եմ իրան շատ, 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 այո, հարգում եմ և ցանկանում եմ ապրել։ Քո ձայն եմ լսում 100 տարի, միասին։ Միասին, միասին ապրեք 100 տարի, 1000 տարի։ Դուք այնպիսի սերունդներ եք թողել, որ հաստատ ապրելու եք շատ երկար դարերով։ Հիմա տորթը էլի պահի, էլի, էլի չէ, տորթը պարում է, ուրախությանը չափ ու սահման չկա, թող տենց էլ լինի միշտ։ Հիմա ես վառում եմ մոմերը, որոնք երազանքներ են կատարում։ Ինչ երազանք ուզես կկատարվի, անես որ մի հատ հավեսով երազանք պահի փչի, թող ծափերն էլ չափսոսան տան, էլի այդ պահին, հենց որ փչես մոմերը։ Մատնես իմ հողն ու իմ ուժը, դու սովորեցրիր կանգնել, երբ դժվար է Ապրես, փչես մոմ։ պայքարել առանց վախի ու առանց նահանջի։ Քո հայացքում կա հաղթանակի։ Նորայր մեծ աղբեր, դու չես պատկերացնում ինչքան սիրված ես, շատ-շատ։ Այսօր շատ մարդիկ կան քո կողքին, բայց մի հոգի շատ կարևոր մարդկանցից կողքդ չի։ Դրա համար եկել եմ ես, փոխանցել քո շատ սիրելի տատիկը պահի, ում կողմից կլինի, ես ում կողմից եկած կլինեմ։ Եկել եմ քո շատ հարազատ մտերիմ մարդկանցից մեկի կողմից շնորհավորանք բերեմ քեզ, շնորհավորանքն էլ ձեռքից մեջ ասեցի, անցնում։ Ում կողմից կլինի։ Տատիկ մի հուշիր։ Հուշում է, այն նման լավ չի լսում, այդ լավ է։ Մի րոպե, ում կողմից կլինի։ Թոռնիկս, թոռնս։ Թոռնիկիս, Մերեմ իրա ջանին, Հովսեփից։ Հովսեփի կողմից է անակնկալը։ Մեծ սիրով, իր պապիկին, ու տատի քեզ էլ է շատ սիրում։ Լավ լինեք, առողջ լինեք, որովհետև նա Նա ձեր սիրով միշտ իրան լավ է զգացել, հենց էլ էլի սենց, հա, էլի սենց անում։ Հարուստ է, Էս էլ իրա նվերը, իրա շատ սիրելի պապիկի, բայց մենք ինչ ասեմ, ոչ պապիկի նման չես անում։ Անդե ջահել տղա եմ, նոր եմ։ Նորայր էլի, Նորայր, մեծ աղբեր Նորայր, ծնունդը շնորհավոր լինի մեր բոլոր այսօրվա հոգևոր աշխարհում ծնված Բալեկի ծնունդն էլ շնորհավոր։ Տարիքը հաշվի չեմ առնում։ Այ հենց այդ է պատճառը, հաջորդ անակնկալը, որ կայտարարի իմ ընկերուհին, նա կասի հեսա ինչ անակնկալ ունես, էլի տալիս եմ որ ասի, հա։ Ասա։ Հենց Ստեփանին էլի բարձր ծափեր նվիրենք։ Այո, ասեք, որ Ստեփանը արժանի է այս ծափահարություններին, քանի որ Ստեփան ջան, դու շատ ու շատ մարդկանց ես ուրախացնում։ Շնորհակալ ենք քեզանից Ես էլ անչափ։ քեզնից եմ շատ շնորհակալ։ Հիմա քանի որ շատ սիրուն անակնկալ ունես, շատ։ Բալիկները ազատում են կենտրոնը։ Ծնողներ ջան, խնդրում եմ ձեր բալիկներին կանչեք ձեր կողքին։ Բալիկներ, պարահրապարակի կենտրոնը ազատում ենք։ Եվս մեկ անգամ պահանջս բոլոր ծնողներին, ազատեք պարահրապարակի կենտրոնը։ Նորիկ ջան, այս շատ սիրուն ու շատ տարբերվող անակնկալ է, բայց այս անակնկալը ես ուզում եմ ներկայացնելուց առաջ դու նստես։ Այո, ես ուզում եմ նստես, որ դիմանաս։ Նստեք, նստեք, որ այս շքեղությունը իրոք կարողանանք դիմանալ։ Այո, անակնկալը շատ սիրուն է, պատրաստված է ձեր թոռների կողմից։ Մեր սիրելի Մկրտյաններին բարձր ծափեր նվիրենք։ Հեռանում եք, ինչ անակնկալի մասին եմ խոսում։ Դե քանի որ արդեն դուք նստել եք, պետք է արդեն կռահեիք, ինչի մասին եմ խոսում։ Հավատացած եղեք, ոսկուց ապահովել է։ Եթե ձեզ նվիրեին ոսկի, այդքան չէիք ուրախանալու։ Այո, միանշանակ։ Հիմա, Նորիկ ջան, պատրաստ ես, միասին դիմավորենք։ Պատրաստ ես։ Այո։ Հիմա բարձր ծափահարություններով դիմավորում ենք, լուսային էֆեկտները անջատվում են սրահի։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստուն ենք, ունենք ասելիք, մեր լեզուն հիմա մեր գործն ա։ Բարեկամներ, ահա, Հովսեփի գեղեցիկ սրտամոտ անակնկալը հասավ սիրելի պապիկին, իսկ մենք բարեկամներ գնանք հասնենք մեր Եղեգնաձորը, էլի։ Թող այն աղջիկը իր համար բարի, մեր հոբելյարին ուրախացնի, իսկ մենք մեր ուրախությունը արդեն տվել ենք, այնպես որ եթե ուզում եք ձեր տրամադրությունը փոխվի լավուն, ձեզ հրավիրում ենք Գութանկյուն։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգությամբ հային։ Ուզում ես տրամադրությունդ ուղղվի լավ հուն, քեզ սիրով հրավիրում։